Կներեք, որ ուշացա, կարելի է նստել։ Անցի նստի, տղա ջան։ Տղա ջան, պատասխանի։ Ինչ ցուցանիշներով է գնահատվում եւ հաշվարկվում ազգային արդյունքը բաց տնտեսությունում։ Ճիշտ ասած, ընկեր Մինասյան, երեկ տատիկիս հոգեհանգիստն էր, դրա համար չեմ հասցրել սովորեմ։ Ցավում եմ, տղաս։ Լավ, աղջիկ ջան, դու պատասխանի։ Ես Լեոյի ընկերուհին եմ։ Ճիշտ ասում։ Փաստորեն դու էլ ես եղել հոգեհանգստին։ Լավ, վերջում նստած աղջիկ, գուցե դու պատասխանես։ Ես Լեոյի մամայի կուրսի Աննայի ամուսնու։ Լավ, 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 հասկացա, դու էլ չես սովորել։ Ստացվում է, դու էլ ես եղել հոգեհանգստին։ Ես դուդուկահարն էի։ Ես ուղղակի գնացել էի։ Ես Լեոյի զույգ աղբերն եմ։ Տրամադրություն չունեի, ասացի ես է գնամ։ Լավ, գոնե մեկը կա, որ Լեոյի տատիկի հոգեհանգստին չի եղել։ Ես։ Փառք Աստծո։ Դե գուցե դու պատասխանես։ Կներեք, չեմ սովորել։ Ինչի՞։ Տատիկս էր մահացել։ Դե բավական է, էլի, ինչի ես խաբում։ Չեմ խաբում, իմ իսկականից մահացել էր։